Ինչև է, ավարտենք 23-ին փորձում է պարոն Ղազարյանը, ինչ կարող է անել է։ Համոզվացել ասում է։ Այո։ Համոզվացել ասում է, իսկ ինչ իրավունք ունենք չհավատալ։ Այո, ինչ լավ բան ասեցիք, պարոն Զաքարյան, այո։ Ինչ իրավունք ունենք չհավատալու, մարդը ասում է, ես էսիշ բան անում եմ, մեկ է, չգնանք, եթե չգնամ, ընդեղ չկանգնեմ, իրամոտ չստացվի, հիշում եք հայահավաքը։ 2-3 հազար հոգի են եկել, բայց գալուքը, ինչքան հայտ են տվել, ոչմ գնա գալիս եմ։ Եթե չգնամ, ընդեղ չկանգնեմ, հետո ես չեմ կարա, չի ասեմ, բայց ինչի չարեցիք, որտեվ ես չգնացի, դրա համար ապայման գնալու եմ, բայց ինչ եմ անել, Աստված առաջ իհարկե, մարդ չգիտի ստեղից դուրս գալի տուն կհասնի, թե չի հասնի, այդ բանով եմ ասում, Աստված առաջ, դրա համար, այո, անպայման, ինչու չէ, ասենք Էդգար Ղազարյանի ես ինչ ունեմ, չհավատալու ինչ ունեմ, հատկապես մենքան ճիշտ ասեցի, գնանք կտեսնեմ, հա կարողա պետք է լինում, ընդեղ մի բան էլ ես անեմ, մի չոփ էլ ես անեմ, կողքից անենք, հողը իրան պետք է լինում, ասում ես 50 հոգի, այ թող էս պլակատը բարձրացնեն, թեկուզ է տենց մի հատ հասարակ բան, բռնես, անես, օգնես մի բան, դա հենց կոչում գործնական, Անժելա ջան, իսկ եթե ես հիմա ասեմ, ախպերա, նախ ասում են, ինչի չի նոր դեմ գալի, չէ, մեկ էլ նոր դեմքը գա ասում են, ասում են, էսով արա, ճիշտ է, բա միջև հիմա ուր է իր արա, ճիշտ է, հասկանում եք, աբսուրդների աբսուրդ է, ասում են, ինչի նոր դեմ չի գալի, նոր դեմքը հայտնում եք, ասում են, դու ով ես արա, էս ուր է իր արա, չկա, ինչ է ասի, ես նոր դեմքն եմ, կամ սենց կամ նենց, ես նոր դեմքն եմ, ասպարդ, հա, այդ ձեր բանեկած նոր դեմքն է, սպիտակցի ով են, բանին եմ ամպետ կարա, նստասնեք կտեն սպիտակի։ Ասպեն են սովա, դու է։ Եդեք, ջեն կալավա, մենք արդեն ժպտում ենք, որդև է, արդեն հասիրեք ենք, լացելու վեցեք, լացելու բան եմ ասում ես։ Լացելու վերջը արդեն մեր մոտ, բայց որ արդեն լավա էլ էր տեղ չկա։ Եվ որ ասմա ինչ են անում, ուղարկում այը վեսար, ասմա վերջում, ասմա դե ողպում են, լացում են, խժում են, վերջում ասմա ինչ են անում, արդեն ինքան են մորտե տալան է, ամացի ծաղում են, հիմա մենք լավ այլ ուրե, մարդեն բանը։ Սկսում են մարդուն, որ կամ էլ բան են չանում, հակա ասում է, իսիկ ԱԳԲ-ի շիկա, մեկ էլ ԱԳԲ-ն անցնում են իրաց ձեռը, պարզպես իրակսախ շպիոն էին ԱԳԲ-ի, հա, մեկ էլ ասում են, չէ, էսի բան էր, ինչա, լևոնական էր, մեկ էլ տենում են լևոնը հայովի բան, ասում է, չէ, էսի Քոչարյանը տերնում է, հա, տենում են, չէ, Քոչարյանին հա, չի բանը, արա, Սերժական է, հա, վերջում նորից գալիս են, էսով արա, էսով արա, այսինքն, տեսեք, ես ասեմ, չէ, արտասահման գնացող հայերի բոլորի մասին չի խոսքը, այդ որ ասում են, հա, քիչ է կան, հա, իրանք կամ մի հատված իրանցից, որ իրանք ուզում են, որ ստեղ վատ լինի, ինչի համար, որ արդարացրեն, թե ինչի իրանք գնացին, հասկանում եք, հիմա նույն է հետա, ոչինչ չանող է մի հատ մեծ հոտ զանգված, որպեսի արդարացնի, ինչի չի ինքը այդ օրը բանի սեր, այն հնդկական սերիալը թողում գնում, ասենք, ժամը 5-ին, արա ես ինչ ժամ եք դրի, արա, Ալի բաբան ու բանը այսօր 10-ը, 12-ը, ուրեմ ես 3 միլիոն դրամ։ Դենը դրսից վերել են։ Չէ։ Չէ, չէ, հենա դրսից վերել են 4 տարիա նստելա։ Չէ՞։ 4 տարիա վերել ենք նստելա դրսից։ Որը։ Էս որ նստածա, որտեղից ենք վերել։ Դրսից չենք վերել։ Չէ բանը։ Ոչ չեմ իմանում, բայց ինչ է, ում համար աշխատում։ Իջևանը հանձնել ենք։ Հա, դրսից է տենց, հա։ Ես ասի Իջևանը դել եք հանձնել։ Չէ, դրսից եկելա 4 տարիա տեսեք ինձ։ Դե, չէ, ես նկատի ունեմ դրսի, որ ասեմ, հա, բան, հա։ Ասենք, այս 2.5 միլիոն ենք, ինչքան ենք մնացել վերջը։ Հա։ Այդ այդտեղ 2.5 միլիոն բան։ Ընտրություններին 3 միլիոն ենք դառնում։ Հա, ինչ օգորմած տատս, պապս եւ այլն։ Է, կատակ ենք անում, բայց իրոք լացել։ Չի լավ լինելու։ Ես համոզվացեմ լավանը, պատմության մեջ, չէ ով ասում հազում ենք, ով ասում հազում ենք։ Երեք Թերեզան ճիշտ էր ասում, երեխու տարել են դեղ խոշտանգում մորդը, դու ասես, դե լավ, դե ես հոգնեցի, դե լավ ես սովադը, դե ուրիշ մարդկանց ժամանակ դեմ խլում, ձե զոր խոսանք հա խոսալու ենք, շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք մի, չէ, հիմա մենք կդադարեցնենք, որտեվ մի փոքր հոգնեցինք, կարճատ միջումից հետո 5 րոպեից մենք նորից կլինենք ուղի եթերում, շնորհակալ եմ պարոն Զաքարյան, քիչ անց մեր հյուրը կլինի Գրիգոր Գրիգորյանը։
Մնացեք մեզ հետ։ Մենք դեռ եթերում ենք, պարոն Զաքարյան, միշտ ապեք, մի քանի րոպե։ Mm-hmm.